5-րդ օրվա երեկոյան աղջամուղջի հետ, երբ տավարը ծանր կրծքերով կթի էր գալիս, նա հոգնած մտավ ուրտ. Նա ուրտ մտավ հերքից եկող եզամպես, ընձիզ դարձող մշակի, դարբնոց գնացող գութանի պես, կես գիշերին տեղ հասնող ճանապարհի նման որպես գյուղի ամռան երեկո. Ծանր ու մեծ սպասող կովերի միջով նա եկավ, կանգնեց թաղիքի հին վրանի դռանը, և ինքը վրանի չափ էր, ու հոգնած մռնգաց. «Ջան», ասաց նանը, «եկա՞ր»։ Տես Հրանտ Մաթևոսյան, երկեր, հատոր առաջին, Գոմեշը։